Քաոսի 4-րդ եթերաշրջանի 5-րդ մասից։ Ֆիքսը ուղարկել է Հովիկ Այվազյանը Կտորեն պզպզանք խմբից։ Էս քեզ, էս էլ քեզ։ Պետք չի ձեր փողերը ինձ։ Իմ ընկերուհիները ինձ պատիվ կտան։ Ընկերուհիներդ գլուխները պատով կտան։ Դու ոչ մի տեղ չես գնալու, Մանե։ Ոնց թե ոչ մի տեղ չեմ գնալու։ Հենց այդպես, Մանե։ Դու արդեն չափերդ անցել ես։ Ինչ եկել ես Երևան, արդեն հասցրել ես գիտակցությունդ կորցնելու աստիճան հարբես ու մեծ կռվի պատճառ դառնաս։ Դրա համար այսօրվանից տնային կալանք։ Պարզ ա քեզ, ոչ մի քայլ տնից։ Անցար։ Որ սովածանա, խնդրում եմ հաց տաս։ Ես գնացի։ Ինչ կա որ ուտելու, ես էլ եմ սոված։ Ուրեմն, էս դաստիարակչական աշխատանքներ տանելու ժամանակ կերևա որ Ստեփսելից բան կա միացրած։ Հետո որ էս չայի գդալը փողերը կբերե, յաքու։ Էս կադրում էլ կերևա որ էլ ոչ մի բան միացրած չէ։ Այսքանով սուրպրիզը չի պրծե։ Տը-տը-տեմ, էլի միացրած էր էդ ինչ-որ բանը։ Լավ բռնված չէ, բայց թող կտորեմ ուշադիր եղեք, էլի, ուշադիր։